պամսի 27-ին մեզ, երբ պամսի 26-ին թիրախավորում էին, որ մենք Տավուշի, Հալավերդի, Հալավերդի, լորի նկատմամբ այսպիսի վերաբերմունք ունենք, զոհեր կան, սա կան, նա կան, այդ մեր ողբերգությունն ու աղետը օգտագործելով մեզ թիրախավորելու, նուր լրությամբ են անցել ամսի 27-ի երեկոյան, երեկոյան ու ցերեկոյան էր, սև ու սպիտակ black and white, սև ու սպիտակ Շամշադինի կարպարով ասած black and white, այդ ինչ միջոց արում են արել սև ու սպիտակ, ում գլխավորության պարզ է, ընդեղ երկաթր արպծով կային մեջ երելիվացով, դա էլ ապարձ, բա ձայն անեք, բա խոսեք, ասել է շահառուն, հենց Փաշինյան անդրադարձել է տիկնոջ մասնակցության, ասել է շահառուն զոհված զինծառայողների հարազատներն են, շահառուն ուրեմն զինված զինծառայողի հարազատներն են, կարելի է, ի՞նչ է եղել, շտապօգնությունը մոտեցեք, ներքևը, ներքևը, ուրեմն ամբողջ մի Կիրանց գյուղ, ոսկեպար գյուղ շահառու չեն, որ մենք ասում ենք, որ ամբողջ Հայաստանի Հանրապետություն, ներերություն, կեղծ պատրվակը բռնել են, ասելով շահառուն զոհված զինծառայողի հայրն է կամ այնը, ամբողջ ես, չարաշահում մինչև վերջ, այդ նույն զոհված զինծառայողների մարմինները տոպրակների մեջ եք պահել դուք, դուք ի՞նչ գործ ունեք զոհված զինծառայողների, երբ պետք է իրենց անունները օգտագործում եք, երբ պետք է ծնողների ծեցում եք, չարտում եք, երբ պետք է հավաքում տանում եք, երբ պետք է ասում եք մենք հրեշտակային ամոթը, ամոթ, այս գերես պաշտությունն ու կեղծիքը որն էր, լավ, այդքան մարդ էիք, հետաձիք էիք, բայց չէ, գնալ այդեղ տրտինք տանը լավը, կարծում, որ ակցենտավորումը մենց այն է եղել, որցույստան, իպետ մեր վեջին չի ինչ է մեզ դա են եղելը, երևանի կողոցին։ Ուրեմն դա այդպես է, եվ ընտարապես որև է աղետի մախորը նախընթացին կամ հաջորդի, ինչ որ բալ են անումին են, ինչ մենք կամ վուտբոլային գիշեր էին ռոմանտիկ դիտում։ Պատերազմից հետո նաև մանուկների համար միջոցառում, որի համար Ստեփանակերտի քաղաքապետը այսօր կորոնավորված է, հիշում եք վրանները համբեցին։ Միջայլոց մեր աջակցությունը վերստին ենք հայտնում Ստեփանակերտի, Մարտակերտի և Ասկերանի մեր քաղաքապետներին, երկիրը գողացել են ձեռքներից, մարտացել կարողանալու են։ Թեև չեք ուզում արձագանքել ամեն դեպքում, քանի որ ձեզ են պատասխանում, նաև ասում է, եթե հարցին պատրաստ է արդյոք հանդիպել Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի հետ, Փաշինյանը նշել է, ես քաղաքացիների ու տարբեր մարդկանց հետ հանդիպումներ ունենում եմ, ինձ հետ հանդիպելու ընթացակարգեր կան, ովքեր ուզում են հերթագրվել ինձ հետ հանդիպելու համար, կարող են ազատ անել։ Այո, այո, ոստիկանական զորքերը չէ պատասխանված, Տոդուսկի չես կարողանում քայլել քո երկրում, ուր մնաց հանդիպես։ Եվ սա այս արդը, նայք, Զարուհի ջան, մենք աննշան մարդիկ են, ոչ մի կապ չունենք ոչ մի բանի հետ, մարած, վերջացած մարդու տեղերաֆեոդալա, գործակալական ցանց են, մեր ասածները չի են ուտում։ Որ պետական հաստատության բունկերը մարսեն, շատ լավ, շատ լավ, գիտեմ, գիտեմ, շատ լավ գիտեմ ու հանդիպում։ Իսկ ինչ ուտու գործարաններին չհանդիպեցիք, այսինքն Հայաստանի նոր հերոսների հետ ձեր հանդիպում։ Մենք հանդիպում ենք, մենք հրապարակային, գուցե վաղ։ Գիտեք քանի գործարանի դիմաճնշումի տակ, շատ, մեկը օրինակ մեր Հայկ Շահնազարյանը տնային կալանք է տվել, և այդպես ուրիշները իրենց միջից են կանի միջայլոց մարդիկ, ծանր ճնշումների տակ են, այս պետի չկա, ինչ կա։